Հարաճի կարող ընթացքում սպասվող եղանակային պայմանների մեկնաբան բամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Սեպտեմբերի 14-ին մեր երկիրը կգտնվի սևծովից ներթափանցող ցիկլոնի ազդեցության գոտում, որը հիմնականում կազդի հանրապետության հյուսիսային մարզերի եղանակի ձևավորման վրա։ Արբանյակային լուսանկարի վրա սևծովի ափերին մենք տեսնում ենք այդ ցիկլոնի անբավարարության ծածկը, որը հանրապետություն կտեղափոխվի վաղը ցերեկային ժամերին։ Այսպիսով այսօր գիշերը հանրապետության ողջ տարածքում առանձնատեղումների եղանակը կպահպանվի, իսկ վաղը ցերեկային ժամերին հատկապես հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպների ժամանակ քամուուժ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Եվ քանի որ այս ցիկլոնը իր հետ բերում է սառոթային հոսանքներ, հյուսիսարևմուտքից վաղը ցերեկային ժամերին այսօրվա համեմատ օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կնվազի 4-ից 5 աստիճանով։ Շիրակում սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը 7-ից 12, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն է։ Վաղը ցերեկային ժամերին ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ սպասվում են նաև Կոտայքի մարզում։ Լեռնային բնակավայրերում գիշերը 7-ից 11, ցերեկը 15-ից 21 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 17, ցերեկը 20-ից 23 աստիճան տաք է։ Գեղարքունիքի մարզում կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը 8-ից 12, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն է։ Լոռու մարզում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը մարզում 8-ից 13, ցերեկը 14-ից 19 աստիճան տաքություն է։ Ամպրոպային բնույթի անձրևներ են սպասվում նաև Տավուշի մարզում, գիշերը 15-ից 18, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Հարագածոտնի մարզում կեսօրից հետո սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, որոնց հավանականությունը հատկապես մեծ է լեռնային գոտիներում։ Լեռնային շրջաններում գիշերը 7-ից 10, ցերեկը 14-ից 19 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 13-ից 16, ցերեկը 24-ից 28 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտի առանձին հատվածներում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամուուժ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Արարատի մարզում գիշերը 14-ից 17, ցերեկը 28-ից 30 աստիճան տաքություն է, Արմավիրում գիշերը 13-ից 15, ցերեկը 27-ից 29 աստիճան տաք է։ Պայոս Ձորի մարզում ուշ երեկոյան առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկային ժամերին հիմնականում կգերակշռի առանձնատեղումների եղանակ։ Լեռնային գոտիներում գիշերը 8-ից 12, ցերեկը 15-ից 21 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 14-ից 18, ցերեկը 28-ից 30 աստիճան տաք է։ Սյունիքի հովտային գոտում տեղումներ չեն սպասվում, գիշերը 15-ից 20, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն է, իսկ նախալեռնային հատվածներում ուշ երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, գիշերը 9-ից 12, ցերեկը 21-ից 25 աստիճան տաք է։ Արցախում գիշերը պետք է սպասել 15-ից 20, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, ցերեկային ժամերին նաև սպասվում է քամուուժ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, գիշերը 17-ից 19, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն է։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։